Բարև ձեզ։ Ասա է։ Քանի որ կանայք այդ թվականից արդեն անկախ են դարձել։ Ասա, դու։ Որովհետև կանայք ուզում էին 31 տող, որը Ոչ, երեխաներ, լավ, եկեք ձեզ չտանջեմ։ Ուրեմն ապրիլի 7-ը նշմարվում է, տոնվում է հայկական եկեղեցական տոնացույցով։ Ինչու՞, որովհետև այն ասոցացվում է Մարիամ Աստվածածնի հետ, քանի որ Մարիամ Աստվածածին այդ օր իմացավ, որ պիտի Հիսուս Քրիստոսին ծնի։ Այդ պատճառով էլ կոչվում է Մարիության եւ գեղեցկության տոն։ Հասկացաք երեխեք խորհուրդը։ Այսօր իսկապես ձեր բոլորի մայրիկների, տատիկների տոնն է։ Ձեր տոնն էլ է, որովհետև դուք էլ գեղեցիկ եք, ել եմ ասում, դուք ապագա մայրեր եք։ Պարզ է ձեզ խորհուրդը։ Տոները պիտի նշենք նշանակությունը հասկանալով ու խորհուրդը իմանալով, ճիշտ է երեխեք։ Այնպես չլինի, անկախության օրը շնորհավորենք ու չհասկանանք ինչն է, չէ՞։ Մայրության օրը շնորհավորենք ու չհասկանանք դրա խորհուրդն ու իմաստը, նշանակությունը։ Ու ձեզ բարի խորհուրդ, ամեն ինչ անելուց հասկացեք դրա իմաստը, խորհուրդը, որպեսզի հետո ձեզ մոտ ամեն ինչ հաջողված լինի, դրաստված լինի։ Հասկացան։ Այսպես օրը շրջանցեցին, անցանք հայոց լեզվին։ Բացենք դասագրքերը, սկսենք մեր այսօրվա դասից։ Ինչ ունենք, քննարկենք դասը, հարց Եթե չեմ շփոթվում, ձեր թեմատային երկիրն է և հայրենիքով երկու բանաստեղծություններ են։ Կարծացել եք երեխեք։ Այո։ Ո՞րն եք ամենաշատ հավանել։ Հիմա եկեք, այսօր ուզում եմ մի փոքր հետաքրքրություն մտցնենք դասապրոցեսի մեջ։ Մի փոքր մրցույթային կարգով, դասը կանենք մրցույթային կարգով։ Ոչ միայն չորությամբ դաս կանենք, այլ նաև հետաքրքրություն կմտցնենք։ Եկեք բաժանվենք թիմերի եւ ամեն մեկս մեր հայրենիքը շատ սիրելով գտնենք հայրենիքի բնութագրող գեղեցիկ բառեր, հոմանիշներ, արտահայտություններ եւ դրա լավատը կբաժանենք 3 մասի, այդ բառերը կգրենք։ Վերջում հաղթող կճանաչվի, իհարկե բոլորս կհաղթենք, բայց վերջում հաղթողը ամենագեղեցիկ անունները,